Այս տեսահոլովակում կներկայացնենք, թե ինչպես գրանցվել eTwinning-ի նոր հարթակում։ Google հարթակի որոնման բաժնում գրում ենք ESEP, European School Education Platform, այնուհետև մուտք են գործում։ Սեղմում ենք Create Account, ստեղծել հաշիվ։ Հաջորդ քայլում սեղմում ենք Create EU Login։ Գրեք ձեր անունը, ազգանունը, էլեկտրոնային հասցեն, կրկին հաստատեք այն։ Եթե գրանցված եք եղել նախկին eTwinning հարթակում, ապա գրեք այն էլեկտրոնային հասցեն, որով նախկինում գրանցվել եք, որպեսզի ողջ ինֆորմացիան տեղափոխվի նոր eTwinning հարթակ։ Ապա ընտրեք այն լեզուն, որով ձեզ ուղարկվելու են հաղորդագրություններ։ Մի մոռացեք նշում կատարել, որ ընդունում եք պայմանները։ Այնուհետև սեղմեք Create an account։ Այնուհետև ձեզ կտեղեկացնեն, որ ձեր էլեկտրոնային փոստին դուք ստացել եք հաղորդագրություն, որտեղ դրված է այն հղումը, որով պետք է շարունակեք գրանցման գործընթացը։ Մուտք գործեք ձեր էլեկտրոնային փոստ, բացեք հաղորդագրությունը, այնուհետև սեղմեք հղումը, this link։ Այժմ ստեղծեք ձեր անցաբառը։ Անցաբառը պետք է կազմված լինի 10 նշանից։ Այն պետք է ներառի 1 մեծատառ կամ սիմվոլ, օրինակ հարցական նշան կամ գիծ, թիվ և փոքրատառեր։ Գրի առեք այն, որպեսզի չմոռանաք։ Երկրորդ տողում կրկնեք ձեր անցաբառը, ապա սեղմեք submit։ Երբ արդեն ունեք նոր անցաբառ, անհրաժեշտ է սեղմել proceed։ Մի քանի վայրկյան սպասելուց հետո ձեր մուտքը կհաստատվի։ Կրկին մուտք գործեք European School Education Platform, ESEP, սակայն այս անգամ սեղմեք Login։ Սեղմեք Close և շարունակեք ձեր գրանցումը։ Դուք կտեսնեք ձեր անունը, ազգանունը և էլեկտրոնային հասցեն։ Ընտրեք լեզուն։ Ընտրեք ձեր զբաղեցրած պաշտոնը։ Եթե ուսուցիչ եք, ընտրեք teacher, ընտրեք կրթության տեսակը, եթե հանրակրթական դպրոցում եք աշխատում, ընտրեք school education, այնուհետև ընտրեք ձեր առարկան կամ այն առարկաները, որոնք հետաքրքրում են ձեզ, ընտրեք երկիրը, որտեղ աշխատում եք, մի մոռացեք նշել, որ ընդունում եք պայմանները և սեղմեք next։ Հաջորդ քայլում հաստատեք, որ ցանկանում եք միանալ eTwinning-ին, սեղմելով Join eTwinning։ Ընտրեք ձեր երկիրը, սեղմեք Search Organization, որպեսզի փնտրեք ձեր ուսումնական հաստատությունը։ Գրեք ձեր ուսումնական հաստատության անվանումը անգլերեն։ Եթե ձեր ուսումնական հաստատությունը նշված չէ, գրանցեք այն, սեղմելով Register a new organization or school։ Մի մոռացեք նշել, որ կարդացել և համաձայն եք ընդունել պայմանները։ Ապա սեղմեք Next։ Ձեր էջում կհայտնվի կարգավիճակի վերաբերյալ հաղորդագրություն, որում նշված են թվեր։ Ներքևում շարունակեք գրանցումը։ Ներբեռնեք ձեր լուսանկարը։ Description հատվածում մի փոքր գրեք ձեր մասին։ Ընտրեք այն լեզուները, որոնցով խոսում եք, և այն թեմաները, որոնք հետաքրքրում են ձեզ։ Կարող եք նշել մի քանի թեմա։ Երկրորդ մասում նշեք, որ համաձայն եք ստանալ նորություններ, և ընտրեք լեզուն, որով ցանկանում եք ստանալ այդ նորությունները։ Երրորդ մասում արդեն նշված կլինի ձեր էլեկտրոնային փոստը, որով կստանաք ծանուցումները։ Չորրորդ և հինգերորդ մասերում ցանկության դեպքում կարող եք նշել ձեր վեբկայքն ու սոցիալական էջերը։ Սեղմեք Finish, որպեսզի ավարտեք գրանցումը։ Վերջին նշումը կատարելուց հետո դուք կտեսնեք ձեր պրոֆիլը և ուսումնական հաստատությունը։